Ողջույն Factor TV-ի հյուրը քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանն է, բարձր ձեզ, պարոն Սիմոնյան։ Մարտի 24-ին նոր Նորքի ոստիկանական բաժանմունքի ներխուժել 3 անձի, ըստ իրավապահներ գործադրել են նռնակ, ինչի հետևանքով ներխուժող անձանցից 2-ը վիրավորվել եւ տեղափոխվել է Բուժ հաստատություն, վնասազերծված են, եւ Սասնա ծռեր խմբի անդամները եթերում ընդունում են, որ այդ մարտիկ հարում են իրենց, ինչպես կգնահատեք այդ գործը։ Վտանգավոր խիստ եւ պարսավելի ու պատժելի։ Ինչ է նշանակում նռնակով մարտական զենք ենթադրող գործիքը ձեռքներին, մուտք գործեն պետական հաստատություն ու ահաբեկչության դիմեն։ Եթե Սասնա ծռերը հանձն են առնում այդ մարտկանց իբրև նրանց անդամակից, պարզապես անդամակից, սա այլ բան է։ Նշանակում է պատժամ չափը պետք է կրեն բացառապես այդ անձի կողքեր, որ նռնակը ձեռքը մուտք են գործել ոստիկանություն։ Իսկ եթե հրաման են կատարել եւ այդ կուսակցության վերնախավը աստիճանակարգով նմանատիպ պլան է ունեցել եւ այդ պլանը փորձել են իրագործել, ապա այդ քաղաքական ուժը պետք է ճանաչել իբրև օրենքից դուրս գործող դրա բոլոր հետևանքներով հանդերձ։ Չի նշանակում ահաբեկչություն։ Պետության ներսում ահաբեկչական գործողություններ իրականացնել դա պարսավելի է եւ խիստ վտանգավոր է, այսքան տուրբուլենտ եւ չափազանց վտանգավոր իրողություններով։ Պարոն Սիմոնյան, քնչական կոմիտեն հենց ահաբեկչության հոդվածով էլ քրեական գործ է նախաձեռնել, որ ժամանակ առաջ հիշում ենք ԿՊ իշխանության որոշ ներկայացուցիչների տների մոդել էին ռումբեր հայտնաբերվել, դրանք իհարկե պայթյունի չեն հասել, կային անգամ ազատազրկվածներ այդ գործերով, որովե մեկի անմեղության կանխարգացը կասկածի տակ չդնելով, կարելի է պնդել, որ իշխանությունից եղած դժգոհությունները որոշակի, այսպես չասեմ, ռազմական, բայց ուժային մեթոդներ են։ Չի կարելի, սա պատժելի արարք է, որը խստագույնս պետք է պատժվի, ցանկացած ուժային գործողություն, դեպի իշխանություններից կարելի է դժգոհ լինել եւ պայքարը շարունակել քաղաքական ծիրում, իսկ ո՞րն է այդ քաղաքական ծիրը։ Եթե դու քո առաջ քաշած մոտեցումներով հանրության կողմից ընդունելի քաղաքական ուժ ես, գեներացրու զանգված, փողոց հանիր համապատասխան զանգված եւ պահանջիր արտահերտ ընտրություններ, կամ պահանջիր առնվազն Նիկոլ Փաշինյանի հեռացումը պաշտոնից։ Եթե քրիտիկական զանգված դուրս կգա, Նիկոլ Փաշինյանը մեկ ժամ էլ չի մնա իշխանության։ Իսկ եթե կշարունակի մնալ, կշարունակի մարդկանց անհնազանդությունը անտեսել, դա արդեն այլ ընթացք կունենա։ Իսկ դու հնարավորություն ստեղծել ես, ունենալով հանդերձ, կարողացել ես այդ քաղաքական օրակարգը քաղաքական ճանապարհով բերելու առաջ, ոչ, նշանակում է դու չունես լեգիտիմություն եւ մանդատ ժողովրդի կողմից փոփոխություններ իրականացնելու։ Եվ եթե այդ իրավիճակներում դու ձեռքդ տանում ես զենքին, նշանակում է պետք է պատրաստ լինես համապատասխան իրավաքաղաքական գնահատական ստանալու եւ պատիժ կրելու։ Ահաբեկչություն չի կարելի իրագործել, ես ճանապարհը ասեցի, եւ ես ճանապարհը նաեւ բացահայտ ասել եմ շատ այլ կայքերում եւ նրանց տիրույթներում, որ ունեք երկու ճանապարհ, կամ քրիտիկական զանգված դուրս բերելու եւ պահանջելու արտահերտ ընտրություններ, կամ սպասելու հերթական ընտրություններին։ Եվ եթե ընտրությունների վերջնարդյունքում իշխանությունը չընտրված լինելով կշարունակի կառավարել եւ կարձանագրվի իշխանության բռնազավթում, այդ պարագայում ցանկացած մեթոդով ժողովուրդը իրավունք ունի իր իշխանությունը հետ վերադարձնելու։ Եթե դու այդ քայլերին չես գնացել, միանգամից ձեռքդ տանում ես զենքին, մանավանդ քո կոչերին որևէ մեկը չի ապավինում եւ քո կոչերին մարդիկ դուրս չեն գալիս, նշանակում է դու լեգիտիմ իրավունք մարդկանց կողմից, քաղաքացիների կողմից տրված չունես որևէ փոփոխություն իրականացելու, առավել եւս ռազմական ճանապարհով բիրտուժ գործադրելով, սադրանքի եւ ահաբեկչական գործողությունների դիմելով։ Պարոն Սիմոնյան, երկու տարբերակ լսեցի այս դեպքերի առիթով, որի հետ է համամիտ։ Մի դեպքում ասում են, որ նման գործողությունները որոշակի անկայունություն առաջացնելու, նաև ապրիլի 5-ի Փաշինյան, ֆոն դեր Լայեն և Բլինքեն հանդիպումը ձախողելու նպատակ ունեն, երկրորդ տարբերակը
որ ամեն դեպքում սա, այսպես ասենք, 4 գյուղերի կամ գյուղատեղիների իշխանության կողմից Ադրբեջանին փոխանցելու պատրաստակամության հետ է կապված, 2 այսպես պատճառաբանություն է բերվում։ Ես երկրորդ ուղակի անտրամաբանական եմ համարում, տրամաբանականը, երբ որ ժողովուրդը այդ պատրաստակամությունը չի համարում պատշաճ քաղաքականություն Հայաստանի Հանրապետության անվտանգությամբ պայմանավորված եւ իր քաղաքականությունն է շարունակում իրականացնել ինքնապաշտպանվելով, ինքնապաշտպանությունը դա օրինաչափ երևույթ է, պետությունը իրավունք ունի ինքնապաշտպանությունը խաթարելու եւ կասեցնելու։ Ընդ որում Հայաստանի Հանրապետությունը կոչված է հայ ժողովրդի ինքնապաշտպանական հնարավորությունները կատարելու եւ իրացնելու, ոչ թե կաշկանդելու եւ խոչընդոտելու, ոչ թե ահաբեկչության դիմելու, այլ սահմանամերձ գոտիներում համապատասխան աշխատանքներ իրականացնելով, ամրաշինական աշխատանքներ, նաև զենք զինամթերք, զենք սպառազեն վիճակով սահմանները պաշտպանելու, շատերը կարող են ասել, որ զենք չկա։ Զենք չկա, օրինական որսորդական հրացաններով կամ զենքերով պետք է պաշտպանեք, իսկ համապատասխան իրավիճակներում իմացեք, որ գնդերը միշտ պատրաստ են, ես միշտ եմ ասում, որ զինված ուժերի մշտական տեղակայման վայրերը ունեն սպառազինություն եւ ինքնապաշտպանության դիմող ժողովուրդը միշտ էլ կարող է ձեռք բերել այդ զենքը։ Բայց ոչ ահաբեկչություն անել Երևանի կենտրոնում։ Տավուշի գյուղերը Տավուշում են, Երևանում չեն։ Սա մեկ, երկրորդն էլ ես համամիտ եմ այն տեսակետի հետ, որ այդ ապրիլի 5-ի հանդիպմանը ընթառաջ գուցե եւ արտաքին գործոններով պայմանավորված ներսում որոշակի ռեագենտներ փորձեն այսպիսի բիրտ մեթոդներով իրավիճակ փոխել, որը խիստ վտանգավոր է Հայաստանի Հանրապետության համար, խիստ պայթունավտանգ իրավիճակ է։ Ընդ որում պետք է հասկանանք, ցանկացած վատ իշխանություն անիշխանությունից լավ է։ Ներկայիս իշխանությունների ես էլ եմ ասում, որ վատն են։ Եվ ես կարող եմ ասել, որ նրանք իրենց 6-ամյա կառավարման տարիներին տապալել են ամեն ինչ։ Ընդամենը 3 բան են իրագործել, որոնցից մեկը դեռ խոստում է։ Առաջինը Եվրոպական Միության դիտորդական առաքելության տեղակայումն է, երկրորդը Հռոմի կանոնադրության վավերացումն է, երրորդն է խոստման մակարդակով օգոստոսի 1-ից ռուսների ներկայության ավարտը, զվարթնոցում։ Տապալել են համակարգաշինությունը, տապալել են կադրային քաղաքականությունը, տապալել են անվտանգային քաղաքականությունը, տապալել են Արցախի մասով քաղաքականությունը, տապալել են երկրի ռեաբիլիտացիոն հնարավորությունները շուկայի դիվերսիֆիկացման առումով, տապալել են եւ արդեն ուշացել են սահմանադրական բարեփոխումները։ Ամեն ինչ տապալել են իշխանություններին, ես բնութագրում եմ որպես վատ իշխանություններ, բայց ես համարում եմ, որ վատ իշխանությունը անիշխանությունից էլի լավ է, միչև որ հնարավորություն կստեղծվի այդ իշխանության բնականոն ճանապարհով փոփոխության գալը։ Փոփոխություններ պետք է իրականացվեն, բայց սահմանադրային իրավական կարգով։ Ցանկացած սադրանք, ահաբեկչական գործողություն Հայաստանի Հանրապետությունում պետք է պատժվի օրենքի ողջ խստությամբ։ Մենք անպայման 4 գյուղերի թեման կգանք, մինչ այդ ապրիլի 5, պարոն Սիմոնյան, այ երկար ժամանակ հասարակական պահանջ գոյություն ունի նաև Հայաստանի իշխանությունների նկատմամբ ռուսական ազդեցությունների կտրուկ նվազեցնելու արևմուտքի հետ գործակցության գնալու, եթե ավելի կոնկրետացնենք, օրինակ Եվրոպական Միության անդամակցության տեխնատուի հայտ ներկայացնելու։ Դուք որպես քաղաքագետ ինչպիսի գնահատական կտակ այս հանդիպմանը, դա ինչի մասին է, որովհետև ինչպես որոշ գործիչներ պրովոկացիա են որակում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը Հայաստան, այնպես էլ սա կարող են պրովոկացիա որակել, համարելով, որ արևմուտքը մեզ ոչինչ չի տալու, բայց փոխարենը մենք բարկացնում ենք Ռուսաստան։ Այ ինչի մասն է այս հանդիպումը, ինչ ռիսկեր եւ հնարավորություններ գտնենք։ Ես նման տիպ անձած անլուրջ եմ համարում, անկամ ոչ էլ ուզում եմ անդրադառնալ նրանց մերկապարանոց արտահայտություններին եւ այդպիսի ուժերը կամաս-կամաս, գիտեք, մի դրական process կա Հայաստանի Հանրապետությունում, տեղի է ունենում ինքնաբերաբար լուստրացիա։ Մենք հիմա ապրում ենք մի ժամանակահատված, որտեղ առանց պետության կողմից կատարվող համապատասխան քաղաքականության եւ քայլերի Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ լավ տեսնում է, ով ով է, շատ լավ տեսնում է, ով ով է, ինչի է ընդունակ եւ ինչ դերակատարություն ունի։ Սա ինքնաբերաբար լուստրացիայի ակտ է։ Հիմա այս առումով այդ ուժերին, այդ անձանց եւ նրանց պղտոր ջրում ձուկ որսալու քաղաքականությանը չեմ ուզում անդրադառնալ։
Ինչ վերաբերում է զայրացնում եք Ռուսաստանի, ես գաղտնիք բացահայտեմ այդպիսի մարդկանց համար։ Ռուսաստանը վաղուց է զայրացած։ Եվ Ռուսաստանը վաղուց է հարվածել Հայաստանին։ Մոռացել եք Արցախյան պատերազմը։ Եվ դրանից է իբրև ածանցյալ իրողություն Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող այդ ագրեսիվ քաղաքականությունը։ Ռուսաստանի զայրույթի և Ռուսաստանի կողմից ողջագրված ռազմավարության առհավաչյանն է, որ մենք ամենուր տեսնում ենք։ Դրանից են կոմ ի՞նչ եք սպասում իրականացնի, որ տարածաշրջանում նրա 11-րդ կարմիր բանակի այսօրեական ձևաչափը ադրբեջանական զինված ուժերը զորաշարժի Հայաստանի վրա, դա էլ է փորձում անել, բայց հիմնական կաշկանդիչ ուժը արևմուտքն է, Միացյալ Նահանգները եւ Հյուսիսատլանտյան անվտանգային համակարգը, որի մասը Հյուսիսատլանտյան անվտանգային դաշինքը, ՆԱՏՕ-ն։ Ես ակնկալում եմ, որ ապրիլի 5-ին Հայաստանի Հանրապետությունը կօգտվի այդ ժամանակային պորտալից, որ բացված է իր առաջ։ Ես առաջիններից մեկն եմ եղել Հայաստանի Հանրապետությունում, եթե չասեմ առաջինը, որ ասել եմ Հայաստանի Հանրապետության համար բացված է ժամանակային պորտալ։ Մենք կարող ենք կարճ ժամանակում ցած կատարենք 20-ամյա կտրվածքով։ Ինչ է դա նշանակում։ Մենք կարճ ժամանակահատվածում կարող ենք արձանագրել ձեռք բերում, որ մեր հարևան պետությանը պահանջվեց 20-25 տարի։ Մենք կարող ենք դա իրականացնել։ Ես ակնկալում եմ, որ ամսի 5-ին Հայաստանի Հանրապետությունը կստանա լիիրավ տեխնացուի կարգավիճակ, կվավերացնի այդ 2013 թվականին արկախված ասոցիացիան բոլոր տեսակի փաստաթղթերը, նոր համաձայնագիր է պատրաստում ՍԵՊԱՊԼՅՈՒՍ, այո, եւ այդ համաձայնագիրը վավերացրած անդամի կարգավիճակով Նիկոլ Փաշինյանը կվերադառնա Հայաստանի Հանրապետություն եւ դուրս կգա ԵԱՏՄ-ից, այդ դա են փորձում կասեցնել։ Բացի այդ, Հյուսիսատլանտյան անվտանգային դաշինքի գլխավոր քարտուղարը ձեր իսկ թեթև ձեռամբ բացահայտեց մի այնպիսի հնարավորություն, որը մեզ համար, բոլորիս համար ֆանտաստիկայի ժանրից էր։ Բայց եկեք խոստովանենք, որ Հայաստանում ամենալավատեսները նույնիսկ չեն համարի, որ այդպես միանգամից կարող էր ասել, որ բաց է դռները։ Ամենալավատեսներից մեկը ես, որ միշտ համարել եմ, որ ժամանակային պորտալը բացված, իմ մտքով չէր անցնի։ Ես լավ իմաստով ուղղակի ապշած են այդ հայտարարությունը եւ քաղաքական հաղորդագրությունը։ Դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը չունի պրոբլեմ, որը ՆԱՏՕ-ի համար խոչընդոտ կլինի իր դռները բացելու Հայաստանի Հանրապետության առաջ։ Ես իրականում ակնկալում եմ, որ ձեր հարցին կլողոզի պատասխան տալուց, գուցե կասեր Հայաստանի Հանրապետությունը չհանգուցալուծված խնդիր ունի, սպասենք հանգուցալուծի նոր։ Հայաստանի Հանրապետությունը դեռ ֆորմալ իրավական դե յուրե հապկի անդամ է, դե կաշկանդիչ բաները կան, կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այդ որակական բաղադրիչը չունեն, որ մենք ընդհանուր այդ իրողություններին կարողանանք կցել, ժամանակ է պետք։ Միջդեռնապատրաստականություն հայտնում է Հայաստան զինված ուժերը։ Նա ասաց, մեր դռները բաց է, ձեր ինքնիշխան քաղաքական որոշման հարցն է։ Այսինքն նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը, եթե քաղաքականություն որդեգրի Հայաստանի ՆԱՏՕ անդամակցությանը, խոչընդոտի չի հանդիպելու։ Նրանք նույնիսկ հապկից դուրս չեն գալիս այսքանից հետո։ Դե ես ասացի, որ նրանք 3 քայլ են արել։ 3 քայլ։ Եվրոպական դիտորդական առաքելություն, Հռոմի կանոնադրության վավերացում, 3-րդը խոստում է դեռ օգոստոսի 1։ 6 տարվա ընթացքում պատկերացնում եք, հպարտանում են ճանապարներով, ճանապարները հակատանկային էսկարպների են վերածվել։ Միացելը Բագրևանդ գնացեք, կամ Բագրևանդից թեքվեք գնացեք դեպի Գյուղեր, Զորախփյուրի կողմ։ Այն ի՞նչ վիճակ է։ Հատուկ են արել, որ թշնամուն կաշկանդեն Երևանը գրավելու համար, որ տանկերը փոսերն են կնել։ Հակատանկային էսկարպ են ձևավորել Երևանի արվարձաններում։ Շատ ծեր։ Անկամ եթե պետք է գլուխ գովային այսպիսի ենթակառուցվածքային բարոյթփոխումներում սա էլ են տապալել։ Բայց ամենակարևորագույնը եւ անկյունաթարայինը դա կադրային քաղաքականությունն է, որ տապալված է 6-ամյա կառավարության ընթացքում, ձախողված է ամեն ինչ։ Սպառազինություն այլընտրանք չունեին չբերելու, այլընտրանք պարզապես չունեին չբերելու։ Ընդ որում ես ասեմ, սպառազինությունը դա բանակի ռեֆորմների վերջին կետերից մեկն է։ Իսկ մնացած կարևորագույն ռեֆորմների կետերը դեռ եւս ավարտված չեն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը հինն է, որը պատրաստ չէ դիմակայելու այդ մարտահրավերներին, իսկ նորին ընթացակարգերից ելնելով չեն փորձում նոր դնել
ինչը որ խեղդատակություն է այս իրողությունների, ի՞նչ ընդհացակարգ։ Պետք է ռազմական ագրեսիանը սկսի շտաբի պետին 5 պակաս փոխեք։ Այդ մարդը առնվազն 50-ից 100 օր պետք է լծված լինի այդ աշխատանքներին եւ այդ աշխատանքների մեջ լինի, որ այդ ագրեսիայի պարագայում հավասարարժեք պատասխանտա ոչ թե նորանշանակ։ Հիմա պետք է նշանակվեր։ Անկախ ընդհացակարգերից պատերազմական իրողություններում օրենքները լռում են, իսկ մենք գտնվում ենք պատերազմական իրողություններում, դուք պետք է ընդհացակարգերի վրա ուշադրություն չդարձնեիք։ Եվ այսպիսի մի շարք եւ ծավալուն փաթեթներ, որ ես կարող եմ ասել, եւ ես հույս ունեմ, որ ապրիլի 5-ին նաեւ եվրոպական եւ առասարակարևմտյան գործընկերները պարտադրանքի ուժը կիրառելով կստիպեն ամսաթվերով, այսինչ ամսվա այսինչ օրը սա է անելու, այսինչ ամսվա այսինչ օրը սա է անելու, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձերբազատվի այս մտածմունքների եւ արհավիրքների շարքից, ինքը իր վրա վերցնելով ճնշիչ գործառույթների իշխանությունների նկատմամբ, որտեղ չեն աշխատում։ Պարոն Սիմարյան, ակնհայտ է, որ Ադրբեջանը միակողմանի զիջում է ակնկալում չակերտավոր սահմանազատման հարցով, որովհետև Ադրբեջանի նախագահ մեկ ընդունում է, որ զավթել է Հայաստանի բարձունքները եւ հաջորդ բառով ասում է, որ չեն վերադարձնելու, որ վերահսկեմ հայկական զինված ուժերի տեղաշարժը։ Հիմա Հայաստանի իշխանությունը ունի արդյոք այսպիսի խաղի տեղ, որը չի օգտագործում խուսափելու միակողմանի զիջումից, այսինքն այդ 4 գյուղերը տալ ոչ մի բանի դիմաց, հա՞։ Ինչ խաղի տեղ նկատի ունեմ, օրինակ եթե արմուտքի է թիմա մերձեցման գործընթաց է գնում եւ ապրիլի 5-ը կարծես թե դրա դրսևորումներից մեկն է, երբ որ ակնկալվում է կոնկրետ քաղաքական, ռազմական, ամենտանգային տնտեսական, այսպես համաձայնեցումներ, կա հնարավորություն նաեւ քաղաքական երաշխիք վերցնելու, որ օրինակ դուք Ադրբեջանին նախագահին ծանոթում եք ջախջախիչ պատժամիջոցների մասին, որոնք նա կստանա, եթե հարցակվի արևմուտքի հետ մերձենալ փորձող Հայաստանի հետ։ Այ սա հնարավորություն է, թե ուղղակի ես բարի ցանկություն արտահայտեմ։ Բարի ցանկություն է։ Որովհետև դուք այդ ցանկությունը արտահայտելուց կանխավ պատկերացնում եք եւ առաջ եք տանում այն իրողությունը, որ Ադրբեջանը առանձին սուբյեկտ է եւ ինքնուրույն որոշում կայացնելու հնարավորություն ունի։ Այդ պարագան գուցեք աշխատի ձեր ասածը։ Իսկ եթե սցենար, որ Ադրբեջանը աֆիլիացված պետություն է եւ շանս չունի այլ կերպ վարվելու, քան անելու այն, ինչ որ իրենք ասեն, բայց պատժամիջոցները տակ ինքն է, չէ՞, ընդդեմ։ Կապ չունի, եթե դու արդեն աֆիլիացված ես, կարելու ես այն ամբողջ թափը, որը որ մետրոպոլիան հիմնական քեզ ասողը արդեն կրում է իր վրա այդ թափը։ Նրան չեն կաշկանդել, չէ՞, արևմտյան պատժամիջոցները Ուկրաինայի նկատմամբ ռազմարշավ կատարելու համար։ Իսկ եթե մի օր պարզենք, որ Ադրբեջանի զինված ուժերը 21-րդ դարյա 11-րդ կարմիր բանակն է տարածը շրջանում, եթե մի օր դա պարզենք, ապա արևմուտքից եկած պատժամիջոցների փաթեթը կաշկանդի, դժվար թե։ Եվ եթե մեկ սցենար բերեմ, այդ գյուղերը, որ այդպես ինքնահռչակ Փաշինյանը իր սեփական տրամաբանությամբ հռչակել է ադրբեջանական, նկատի ունենալով ԽՍՀՄ, ՀԽՍՀ տարածքները, նա երաշխիք ունի, որ Ադրբեջանը շարժվում է ՀԽՍՀ տարածքներով, իսկ ՀԽՍՀ տարածքներից դուրս այլ քարտեզներով, ոչ խորհրդային սոցիալիստական հանրապետությունների, դա ադրբեջանական գյուղեր չեն։ Եվ բացի այդ, ենթադրենք մենք 30-ամյա կահավորված սահմանագոտին աղճատում ենք, 30 տարի կահավորված սահմանագոտին աղճատում ենք, թուրքերին հնարավորություն ենք տալիս գանս սեպի նման խրվեն, մխրճվեն եւ վտանգ ստեղծեն առաջնագծի ողջ երկանքով։ Դուք երաշխիք ունեք, որ դա պլազդարում չի հանդիսանելու, միջև Իջևան մարժ բրասուկ կատարելու։ Երաշխիք ունեք։ Իսկ Իջևանից հետո միջև Դիլիջան 40 րոպեվա ճանապարհ, ուղիղ ճանապարհ։ Թուրքերը մտան անտառ, ընդեղից իրենց դուրս չեք կարողանալու բերեք։ Սարերի վրա պետք է ջարդել։ Դա հետ է համեմատում։ Վարչապետի Փարիզը նրա մտածելակերպի մեջ է, իրականում չկա։ Շփման գծի եւ սահմանի տարբերությունը բացատրում։ Մի պարագայում շփման գծը երևակայություն է, փոխադարձ կրակոցներ, դա երևակայություն է, վարչապետի բարի ցանկություններն են։ Բարի ցանկությունները իրական քաղաքականության մասին չի։ Դու հիմա պատերազմի կիզակետում ես։ Այդ տարածքները դու իրավունք չունես համարես ադրբեջանական, քանի Ադրբեջանը չի վավերացրել այն քարտեզը, որը որ բանակցային օրակարգում պետք է լինի։ Գրանադան վավերացված չի։
Այդ դեպքում ի՞նչ գիտես ադրբեջանականը։ Ի՞նչ գիտես։ Ո՞վ է քեզ ասել։ Այն պատճառով, որ դու ենթագիտակցորեն երևակայորեն մտածում ես, որ բանակցային գործընթացը 75 թվականի քարտեզով է ընթանում կամ ալմաաթայով, որ դու ուրեմն իրականությունից կտրված ես, որ չես հասկանում, որ ալմաաթա գոյություն չունի։ Ալմաաթան դա Բելովեժյան պակտի վավերացումն էր ԽՍՀՄ նախկին պետությունների կողմից, մեկ էջանոց փաստաթուղթ է, բացեք, կկարդացեք, որոնք ճանաչում են 1991 թվականի դեկտեմբերի 5-ին Բելովեժում տեղի ունեցած երյակ հիմնադիր պետությունների, Ռուսաստանի, Բելարուսիայի եւ Ուկրաինայի, Ելցինի, Կրավչուկի եւ Մյուսի անունը մոռացա, Բելոռուսի ներկայացուցչի միջև բանակցությունները, որի վերջնարդյունքում իրենք ընդ որում Ելցինի եւ Կրավչուկի մեջ պոլեմիկա է առաջանում։ Ելցինն ասում է ԽՍՀՄ-ը պետք է պահպանենք։ Կրավչուկն ասում է ես չեմ կարող ԽՍՀՄ-ը պահպանված համարել, որովհետեւ ռեֆերենդում է եղել։ Ազգաբնակության մեծ մասը քվեարկել է անկախության համար։ Ռեֆերենդումից հետո ես ոնց վերադառնամ Բելովեժից, գնամ այնտեղ ասեմ ժողովուրդ, մենք ձեր ռեֆերենդումը առ ոչինչ ենք համարում, որովհետեւ որոշում ենք կասել ԽՍՀՄ-ը պահպանենք։ Ելցինն ասում է այդ դեպքում եկեք խորհրդային միությունը վերաձևակերպենք անկախ պետությունների համաբանի համագործակցության ԱՊՀ-ի անկախ պետությունների եւ Ռուսաստանի Դաշնությունում այն ժամանակ պոլեմիկա կար, Ռուսաստանը լինի ունիտար պետություն, թե ֆեդերատիվ, ֆեդերատիվ պետության հանգամանքը իմի բերեցի, որովհետեւ Ելցինը մեկ այլ քայլ կատարեց այդ շախմատի տախտակի վրա։ Նույն տարվա նույն ամսվա վերջին, արդեն դեկտեմբերի 28-ի արդեն վերջերն էր, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին էնա դիմում այն ժամանակվա, նամակով, նամակը ես ունեմ, որով նա խնդրում է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ խորհրդային միությունը եւ անդամ խորհրդային միությունը վերանվանվի Ռուսաստանի Դաշնության։ Այսինքն ներկայիս Ռուսաստանի Դաշնությունը ոչ թե ԽՍՀՄ իրավահաջորդն է, այլ ԽՍՀՄ-ն է։ Արտնացեք մարդիկ։ Ուղղակի վերանվանված, այնպես ինչպես որ Թուրքիան ինքն իրեն վերանվանեց Թուրքիի է ՄԱԿ-ով, այնպես ինչպես Հնդկաստանը ինքն իրեն խնդրեց, որ վերանվանեն ՄԱԿ-ում Բհարատ, նույն կերպ 91 թվականին Ռուսաստանն է խնդրել, ԽՍՀՄ-ն է խնդրել, որ իրեն վերանվանեն։ Սա անվանափոխություն է, իրավահաջորդություն չի։ Եթե անվանափոխություն է, նշանակում է նա այդ քայլով հեգնել է թե Բելովեժում ձեռք բերված Բելովեժյան պակտը, որի վերջնարդյունքում Ալմաաթան է ձևավորվել, թե Ալմաաթան որպես Բելովեժի վերահաստատում մնացած ԽՍՀՄ նորանկախ պետությունների կողմից։ Սա նշանակում է, որ չկա Ալմաաթա, Նիկոլ Փաշինյան։ 4 գյուղից, եթե առիթ լինելի, կխոսեք, տեսեք, ԽՍՀՄ կամ Ռուսաստանի մասին առիթ եղավ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ուշադրությունը հրավիրել նաև հետևյալ ռիսկի վտանգի վրա, որից նաև դուք եք խոսել, հիշում եմ, երբ որ Ռուսաստանը պայմանական ասաց, հա, այդ բացասական սցենար բաղկամ Ուկրաինան կուլ է տալիս, ինչ երաշխիք, որ հերթը չի անցնի Մոլդովային, Վրաստանին, Հայաստանին, այն մյուսներին, այսինքն այդ ԽՍՀՄ-ը իր տարածքային ճակատերով Վարշավյան բլոկի բոլոր երկրներով։ Այո, եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հաստատում էր, որ իրենք էլ ունեն այդ մտավախությունը, դա բավականին հիմնավորված էր համարում եւ ըստ էության նշում էր, որ մենք անում ենք ամեն ինչ, որ Ուկրաինան հաղթի, նա չասած, որ չպարտվի կամ չգիտեմ ինչ որ հաղթի։ Ռուսաստանի հարցը արդեն դրված է։ Այո, հաղթի, Ուկրաինան հաղթի։ Տեսեք, եկեք այս հարցը նաև մեզ համար բացենք, որովհետև շատ հաճախ ռուս-ուկրաինական պատերազմը սերերի եւ ապելության մեջ է, հա, սիրում եմ Ռուսաստանը, ուրեմն թող հաղթի։ Հա, բայց դա ի՞նչ անպատասխան սիրո զգացում է անառողջ։ Դե որոշ դեպքերում 30% է կարծեմ անպատասխան սիրով տարապում։ Սիրով տարապում է, այո, ըստ իրի հարցումների։ Եթե սիրում եմ Ուկրաինան, ուրեմն թող հաղթի։ Ինչ նշանակություն ունի այդ բախումը մեզ համար, այ ինչպես կբացեք փակագծին։ Դա միայն ժամանակի համատեղ, կարելի ասել, միասնական ռազմական գործողությունների տարբեր թատերաբեմների մասին է խոսքը։ Ուկրաինական ռազմաճակատը աշխարհամարտի ժողովրդավարական երկրների եւ բռնապետությունների արևելյան եվրոպական թատերաբեմն է։ Հայաստանի Հանրապետությունը մերձավոր արևելյան հարավային թատերաբեմն է։
բայց կա նաև հերավոր արևելքի թատերաբեմներ, կուրիլյան կղզիներ, կա հյուսիսի, հյուսիսային բևեռի թատերաբեմներ, կա օկեանիայի թատերաբեմներ, որը նաև չինական իրողություններով է պայմանավորված, եւ այլն, այդ թատերաբեմները տարբեր են, եւ սա համաշխարհային գլոբալ ընդդիմամարտություն է։ Պարզապես Միացյալ Նահանգները եւ Հյուսիսատլանտյան Անվտանգային Համակարգը իբրև ամբողջ աշխարհի ամենահարուստ եւ ամենամեծ ռազմական պոտենցիալ ունեցող խումբ հստակ իր արչև խնդիր է դրել, որ այս պրոցեսները կառավարելիության շեմը չանցնեն։ Այսինքն այս քաոսը կառավարվող քաոսի համատեքստում ընթանա։ Սա է պատճառը, որ իրանք այսպես առատորեն ուկրաինական զինված ուժերը չեն սպառազինում օթուժով բանով, որ Ռուսաստանի փշրումը եւ այդ Սուրովիկինի գծի հաղթահարումը այնքան դյուրին լինի, որ մի քանի ամսվա ընթացքում պրոցեսներ զարգանան, որի կառավարելիությունը անհնարին կլինի արևմուտքի համար։ Սա է պատճառը, որ արևմուտքը նաև չափաբաժիններով է սկսում սպառազինել ուկրաինական զինված ուժերին։ Սա է պատճառը, որ արևմուտքը ռուս ժողովրդին Կրեմլից առանձնացնում է, թշնամի են հայտարարել Վլադիմիր Պուտինին եւ Կրեմլին առհասարակ իշխող վերնախավին, բայց ռուս ժողովրդի դեմ ոչինչ չունեն։ Սրանով է պայմանավորված, որ Էնթոնի Բլինկենը ցավակցեց ռուս ժողովրդին այդ ահաբեկչություններով։ Ոչ թե Ռուսաստանը ամբողջությամբ իր համապարփակ մարդկային կապիտալով հանդերձ ռուս ժողովուրդը եւ ռուս մշակույթը։ Ոչ։ Վերնախավը, որոնք որ բռնազավթել են այդ իշխանությունը եւ պատուհաս են դարձել նույն այդ ժողովրդի համար։ Նույն այդ ժողովրդի համար, որ բռնազավթված են նրանց իշխանությունը։ Դա կառավարելի քաոսի համատեքստում է իրականացնում քայլերը արևմուտքը։ Եվ դրանով պայմանավորված նրանք շատ լավ գիտեն, որ տարածաշրջանում ինչ չափաբաժանության եւ ինչ համամասնությամբ գործիքակազմ կիրառեն, որպեսզի արդյունավետությունը հնարավորինս բարձր լինի իր քաղաքականությամբ։ Նրանք հաշվարկել են, որ եթե ուկրաինական զինված ուժերը իրենց դիմադրողականությունը նվազեցնեն, ապա ՆԱՏՕ-ն պետք է հնարավորություն ունենա ուժեր տեղակայելու, եւ Ֆրանսիայի կողմից այդ հայտարարությունը իրականացել է։ Ֆրանսիան է ստանձնել անգամ Ուկրաինա, Մոլդովա եւ Հայաստան ուղություններով կոնկրետ ռազմական ներկայություն ապահովելու առաքելություն այս առումով, որտեղ Ֆրանսիան Եվրոկոմի առաջամարտիկ պետությունն է։ Հյուսիսատլանտյան Անվտանգային Համակարգում ամբողջ գլոբալ իրողությունները ստորաբաժանումների է ենթարկված, կա Աֆրոկոմ, Աֆրիկական մարտահրավերի իրողությունները, առաջնորդներ, որոնք կա Սենտկոմ, Սենտկոմը դա կենտրոնական եվրասիական տիրույթներն է, որի մեջ նաև 5C երկրներն են գտնվում, կա Ամերիկայի Միացյալ Նահանգների հատվածը, կա Օկեանիայի հատվածը եւ կա Եվրոկոմ։ Եվրոկոմի մեջ մտնում է Մերձավոր Արևելքի հյուսիսային հատվածը ամբողջությամբ։ Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանը եւ Հայաստանը հետը մտնում է Եվրոկոմի մեջ, եւ այդ ամբողջ Եվրոկոմի առաջամարտիկ պետությունը Ֆրանսիայի Հանրապետությունն է։ Սա գիտելիք է, որ մենք ռազմավարությունը իմանալով հանդերձ արդեն հասկանում ենք ինչի է քաղաքական։ Այսինքն պատահական չի Ֆրանսիայի մեծ ներկայությունը մեր կյանքում։ Ոչ, պատահական չի եւ նաեւ նկատի ունենալով պատմականորեն հայ-ֆրանսիական բարեկամական էմոցիոնալ անգամ զգացմունքային հանգամանքները բացարձակ պատահական չի։ Պարոն Սեմանյան, կարող է հաստատ Հայաստանում կան եւ կգտնվեն գործիչներ, որոնք արկածախնդրություն կհամարեն ապրիլի 5-ը կամ այսպես ասենք ռուսական ուղեծրից դուրս գալու ենթադրյալ քայլերը, որ եթե անեն Հայաստանի իշխանությունները մինչև վերջ։ Հա, բայց արդյոք մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, Հայաստանը պետք է ընտրի ինքը մասնակցում է Ռուսաստանը այստեղից հանելու պրոցեսին եւ նոր գործընկերներ ներգրավելու, թե չէ այս պահը կարող են նաեւ մեր որոշ ընդդիմադիր գործիչներ գնահատել որպես Հայաստանը աշխարհակաղակական բախումների կենտրոն դարձնելու պրոցես եւ ոչ թե չաշխատող անվտանգային համակարգերին հրաժեշտ տալու եւ աշխատող երաշխիքներ ներգրավելու, տեսեք տարբերությունը խոսույթների, հա, ինչպիսին է մեր դիսկուրսը։ Այ դուք ի՞նչ եք մտածում, այս իմաստով փրկել բառը չեմ սիրում, բացարձակ Հայաստանին կհաջողվի արդյոք ոչ բացարձակ միգուցե, բայց
որոշակի դիվիդենդներ, երաշխիքներ ներգրավել արագուտքի հետ գործակցությամբ այս process-ին մասնակցելու պարագայում։ Մասնակցելու եւ չմասնակցելու պարագայում։ Այնուամենայնիվ քաղաքական գործընթացներ կծավալվի, մենք մասնակցենք թե չմասնակցենք, բայց այդ անձիկ ովքեր որ այդպիսի հիպոթեզ են առաջ քաշում, ես հարգելի մեր ունկնդիրներին ուշադրություն եմ բևեռում։ Սա նույնն է, ոնց որ ասեն Հայաստանը լինի սուբյեկտ թե օբյեկտ։ Հիմա պատկերացրեք, Հայաստանն է, որի տակը աղբ է կուտակված։ Աղբ։ Եվ գործընկերները ասում են, կամ մենք քեզ վեշի նման բարձրացնում ենք, մենք տակի աղբը սրբում ենք ու քեզ դնում ենք, բայց դու վեշ ես, ապրանք ես, օբյեկտ ես, ինչ ուզենանք քեզ կարանք անենք, կարանք այսօր հոգնենք, վաճառենք, կարանք էլի փոփոխենք քո տարածքները եւ այլն եւ այլն, քեզ էսի տանք կամ չտանք, մեր քմա հաճույքից է կախված լինելու, որտեղ դու ապրանք ես, կամ փոցը, ավելը, սավոկը, այդ սավոկ բառը հատուկ եմ օգտագործում, որտեղ սավոկ նաեւ սովետական միության են անվանում, տալիս են քո ձեռքը եւ այդ աղբից ինքդ ես մաքրում, հնարավորությունները քեզ տալիս են, ձերն ենք սովորացնում, միջոցներն ենք տալիս, հնարավորն ենք օժանդակում ենք կառավարելի դարձնել իրողությունները եւ այլն, բայց այդ պարագան դու սուբյեկտ ես, դու կարող ես պահանջել այնքան, ինչքան որ քո արված աշխատանքի համամասնությունն է եւ որևէ մեկս չենք կարող քեզ պարտադրել հակառակը, որտեղ դու մեր հետ հաղթող կողմ ես, սուբյեկտ ես, ապրանք չես, քո տեղը մեկ չենք գալիս հաղթում, որ ամբողջը վերցնենք մեզ, դու նաեւ մեզ հետ իբրև պայքարող սուբյեկտ լինելով ինքդ ունես չափաբաժին։ Հիմա այդպիսի բան առաջարկողները թող ձերբազատեն հայ ժողովրդի իրենց հիվանդ մտածելակերպից ու հնազանդի կարգավիճակով տեղափոխվեն իրենց հայրենիքներ, որտեղից որ հրահանգներ են ստանում եւ այնտեղ ապրեն եւ այստեղ իրենց ապակառուցողական քաղաքականությունը չփորձեն ծավալել։ Հայ ժողովուրդը միշտ եղել է սուբյեկտ եւ սուբյեկտը լինելու է, ինքն է որոշում կայացնելու եւ ինքն է պայքարելու իր ազատության, անկախության եւ բարօրության համար։ Իսկ բարեկամները մեզ կօժանդակեն եւ այդ արձագանքները մենք արդեն տեսնում ենք եւ այդ օժանդակության տեսակարարքը շիրը կարող է ավելանալ մեր տրամաբանական քայլերի պատճառով։ Էնպես որ թող իշխանություններն էլ հանկարծ մտքների ծայրով չանցնի, թե իրենք ոչինչ չանեն, մեկը ստանալու են ամեն ինչ։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել են Գուրգեն Սիմոնյանին։